Հունվարի 8-ին ժամը 17-ին ոստիկանության Կապանի բաժին հաղորդում էր ստացվել, որ շտապօգնության խումբը կանչով մեկնել է Կապան քաղաքի Գարեգին Նժդեհի առաջին նրբանցքի տներից մեկը։ Տարբեր աստիճանի այրվածքներ ստացած 52-ամյա տանտերը հիվանդանոց տեղափոխվելիս շտապօգնության մեքենայում մահացել էր։ Հիվանդանոցը մեկնել օպերատիվ քնչական խումբ, ըստ դատաբժշկի դիակի վրա առկա են բռնության հետքեր կտրած ծակած վերքերի տեսքով։ Ոստիկանության Սյունիքի մարզային վարչության և Կապանի բաժնի ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Գարեգին Նժդեհի առաջին նրբանցքի նշված տանը տեղի ունեցած վիճաբանության ժամանակ 52-ամյա տղամարդուն ծեծի ենթարկել և տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ էր հասցրել եղբոր 29-ամյա որդին։ Այնուհետև հետքերը թաքցնելու նպատակով այրել էր անկողինը, որի մեջ հորեղբայրն էր անգիտակից վիճակում։ 29-ամյա երիտասարդը ձերբակալվել և տեղափոխվել է Կապանի բաժին։ Նա և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Սյունիքի մարզային քնչական վարչության նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։